Մենք այս աշխարհ ենք գալիս մաքուր ամպից անմեղ արարածներ։ Չենք տարբերում չարն ու բարին, լավն ու վատը, կարելին ու չի կարելին։ Մենք նայում ենք մեր շրջապատին մեր ծնողների աչքերով։ Նրանք օգնում են մեզ ճանաչել աշխարհը, քայլեր անել, երազել և առաջին պատկերացումները կազմել մեզ սպասվող կյանքի մասին։ Մեզ թվում է, թե նրանք ամեն բան գիտեն, բայց ժամանակի ընթացքում հասկանում ենք, որ նրանք էլ են մեզ պես ուղղակի մարդ։ Նրանք էլ են սխալվում, սովորում, ընկնում ու բարձրանում, երբեմն նաև հուսահատվում։ Բայց հենց իրենց սխալներն են դառնում մեզ համար կյանքի դասեր։ Նրանց յուրաքանչյուր բառը, կատարած քայլը և ընտրությունը հետք է թողնում մեր ներաշխարհի վրա, ձևավորելով մեր բնավորությունը, տեսակը և աշխարհայացքը։ Մենք հետո ենք գիտակցում, որ ծնողի դերը ամեն ինչ իմանալն ու ամեն ինչ ճիշտ անելը չէ։ Նրա գործը հասկանալն է երեխային, օգնելը գտնել հուզող հարցերի պատասխանները, կողքին լինել ցանկացած պահի և թևեր տալ ավելին անելու համար։ Ի վերջո, ծնողի իրական դերը ոչ թե ճանապարհներ ցույց տալն է, այլ լուսավորելն ու բացատրելը այն ճանապարհը, որով որոշել է անցնել երեխան։